Բարեսես, ուրեմն հարգելի ժողովուրդ, ավելի կոնկրետ Հայաստանի Հանրապետության սոցապնախարություն, կենտրոնական բանկ, կառավարություն եւ այդ առընթեր մարմիններին, ասած հարցավ օզոն բոլորի դիմիմ. Հիմա սենց մի հատ խնդիր կա. Ես մի Արցախից տեղահանվածում, տեղահանվալում ամսի 29-ին, միջև առ այսօր ես ստացալ չում, ոչ 100,000-ական դրամ աջակցություն, ոչ էլ են առավել, եվ ես են 50-40 պլուս 10, ես իմ չգիտեմ, այդ մնացած շարունակական այդ աջակցությունները. Ու այդ սենց արդեն ամեն շեբե այդ զանգը տվալ ասալ են սպսեցիք, ձեր տվյալներ մշակման փուլումա, ու դի միջև սոր խատել են, սոր ամսի 20-ն մոտ 19-ն, 20-ն, ոբշում, հիշում էլ չում, բայց հասին, փիշ ժղայնացածում, ահավոր ժղայնացածում, սոր կապվալ են սոցապից, իզն հետ ասում են վեր, իմ տվյալնես միգրացիոնը մը չկա, հիմա գիմ չում, միգրացիոնը մը կա, չկա, այդ արդեն ինձ հետաքրքիչի, էն վեր ես եկալ եմ հաշվարվալ եմ վայք, հետո տանից հետո եկալ եմ արդեն ստեղ վեր ծաղկաձորը մերկադորությամբ գտնում, ծաղկաձորը եմ հաշվարվալ ես ծաղկաձորը համայնքապետարանումը, միջև մենք էտ ա, խնդիրը էտ ալավ էր մշակման փուլումա ասաց են լաս, պսեցիք, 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 բայց սոր դիատրնում էր մի համազան գտամ թա միգրայություն ծառայությունը մուկ տովյալն է չկա, մենք ես ուզում դիմիմ Հայաստան Հանրապետության միգրայություն ծառայությանը, կառավարությանը, սոցապնախարությանը և կենտրոնական բանկին, ես զարմանում դուք ունցեք վաբշե գործ անում ընդհանրապես, վեր մարդ հասե այսքան երկու ամիս աստեղ, ասում եք տվյալն է մշակման փուլումա, չէ եթե դու կարամ չգործանիք, լավ կինի ռադինիքս էս տղան քինիք, քեցիք այ մարդ, թողոտը կտարան տղը կյանստե մի ատնեց մարդ, վեր այդ գործը նորմալ անե, հեն ամեն շեպետ դենքան վեր բրիվինգը սկանը մնք 100,000-ական աջակցություն են, սենց 50,000-ական աջակցություն են, սենց, բայց իտոգը դիատրով ես երկու ամիս սպասում, ես վերջում շորրն տան տվյալն էդ միգրացիոն ծառայությունը մը չկա, ես չէ է տաքրը միգրացիոն ծառայությունը տվյալն էս կա թե չկա, խեչեք դուք էդ հարցավը նորմալ զբաղվա, Քիտուկ 50 մարդ ուզածեջ կանեմ, ես մենակ խոսքը իմ մասից չի, իմ զդման մոտ 600-800 հոգի մարդ կա, եթե այդ նվազագույնի մասին է խոսքը, քանի կարա ասալ են կենտրոնական բանկը տվյալն են պենչարալ, ձեր տվյալն են տրամադրած չի ձեր հաշվի համար, երկու ժամ խոսում կենտրոնական բանկին նհետ, կենտրոնական բանկը ամա մեր մոտ խնդիր չկա, մի գուցե ձեր բանկը, ձեր սպասարկող բանկը չի փոխանցալ պենը ձեր հաշվի համար, զանգում տամ ինձ կես ժամ խոսում իմ սպասարկող բանկի հետ, Հայ Էկոնոմ բանկի հետ, Հայ Էկոնոմ բանկը ասում է պենը ձեր տվյալն են փոխանցալ ենք, դա չգիտեմ ճշտումն են անում սոցկարտայի տոլի ինչ խնդիրն է անում, փոխանցում են կենտրոնական բանկի, կապնում սոցապին հետ, ասում է որ կենտրոնական բանկը փոխանցի մեզ, մենք պեները ձեր տվյալն են փոխանցելու ենք սոցապնախարարությանը, կենտրոնական բանկը այսինքն պիտի փոխանցի սոցապնախարությունը, սոցապնախարությունը այդ փոխանցումն են անել, բայց այսքան վերջում նորից ստուգելավ 10 տամա վեր տվյալն էս մշակման փուլումը, ու այսօր սոցապնախարությունից հրցնում, ասում է ձեր տվյալն է միգրացիոն ծառայությունը մը չկա, կարի ներկայացիք միգրացիոն ծառայությունը, ես օզում տստամ, ես հասի այս համակարգը հունցագործանամ, Նիկոլ Փաշինյան, պարոն վարչապետ, հաճեց ես ծիզել եմ դիմում, օզում տստամ դուք հատե այն ամեն կառավարության իստում ասում կոնսոլիդացված աշխատենք վեր մեկս մույսին, միանանք, չգիտեմ, այս հարցերին կար ժամանակում լուծում տանք, բայց ես միջև սորել եմ վերասում է 50 օր այս օր դառնում, որ ես այս ծրագրից 100,000-ական, այն 50-ն է խոսում չում, են 40-10 խոսում չում, որ հետև քանի որ չես հանդիսանում 100,000-ական դրամի շահառու, միջև սոր չես կարամ օգտես այդ մնացած շահունակական այդ աջակցություններից, որդում ունքս հսալա պիկի, ուղակիս հիմա վեր ուղղ եթերավ ենք խոսում, մեզ կանը մն կանակ և չգիտեմ մեր քույրերը, մեր մայրերը, ես ուզում չում ես անսկեն ամեն 18 պլուս բարապաշարիս, տանետ ես սե կոնկրետ հարցավ դիմում ունք ձեզ, ես հարցին լուծում տվեցիք, ես կներկայանան չում, վեչ միգրացիոն ծառայություն, վեչ էլ պենը, մնացած շահունակական է ծեպիները, եկալում վայքում հաշվարվալում, ծաղկաձորի համայնքապետարանում հաշվարվալում, հարցիս լուծում տվեցիք, ամսի 29-ին դյուսում եկալ, առ այսօր գտնումում Հայաստանի Հանրապետության տարածքում, հարցիս լուծումը տամըք ու կապնվումուկ իմ հետ, այսա լայվի ստակին իմ հեռախոսը համարը ստամում, հաց է ստամում, մնացած բոլոր անհրաժեշտության դեպքերում կապնվեցիք իմ հետ, ասում ահավոր դժգոհում, այդ կապված հ կառավարությունից
սոցապ նախարությունից, միգրացիոն ծառայությունից, կենտրոնական բանկի աշխատանքից, բոլորը նորմալ աշխատեցիք, մարդկանց ներվերին հետ խաղ մեկ անեն, մարդիկ էլ իր այստեղեն վերամահեն են պսխիչսկի պեն վիճակում։ Ու է, այդ պրանը կարա տներ կուրցրալ են վերասմա, պրանը գուրկ կուրցրալ են վերամա, հազարում մի մարդիկ ընկեն վերամա, հարազատնեն կուրցրալ, երկաց ընգած ես 100,000 դրամներին հետան սղել ենք ներվային կայքայմ, ատ դուք կլող չմ ընգմ, դուք պենը կանըմ, ես հինգիտամ, դուք ինադույու կանըմ, եթե ինադույու կանըմ, զիցիք ինադույանիք, հետո ամա մենք արտագաղթումն արտագաղթումն Ղարաբաղ։ Սպալլավն անում, տստումն սես սես վերաբերմունքը արտագաղթումն։ Ապուլա հերի քարա դի անում եք ուի։ Հուսով եմ հարցի պատասխանը սե մոտ այսօրվա աշխատանքային օրվա վերջ սնանում։ Հեսա հերա խոսահամար ստամում բնակեցման վարիսներ կապայի ստամում։ Կապնովեցիք իմ հետ ձեր հարցերի բոլորի պատասխանին։